Միան տապանում հյուրընկալել եմ Հայաստանի Շնորհապետական կուսակցության նախագահ քաղաքական գիտությունների թեկնածու Գուրգեն Սիմոնյանին, պարոն Սիմոնյան, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Շնորհակալ եմ հրավիրելու համար։ Երկար ժամանակ է չենք զրուցել, ունեմ բազմաթիվ հարցեր, թեմաներ կան շոշափելու, բայց սկսենք թերևս հետևյալ լուրից, որ Հայաստանի եւ Ադրբեջանի ղեկավարները արժանացել են մարդկային եղբայրության Զայեդ մրցանակին, սա անկախ միջազգային մրցանակ է, որը շնորհվում է անհատներին կամ կազմակերպություններին, որոնք օրինակ են ծառայում հաճախ սեփական անձնազոհության գնով, կամուրջներ են ստեղծում մարդկային, խնդիրներ են հարթում, մի խոսքով արժանացել են խաղաղության համաձայնագրի համար, ինձ մոտ այս լուրը հետևյալ հարցն է առաջացնում. արդյոք նման մրցանակներ հանձնողները կամ միջազգային ավելի մեծ խաղացողները մեր այդ խաղաղության հետ կապված մտավախություններ չունեն, որ կարող է խաղաղության պայմանագիրը չստորագրվել, որ այդ խաղաղությունը կարող է խաթարվել, ինչու նրանք այդպիսի մտահոգություն չունեն։ Կդժվարանամ ասել, այդ մրցանակը, եթե չեմ սխալվում, Սաուդյան Արաբիայի կողմից է շնորհված եւ կրում է հիմնադիր առաջնորդի անունը, եթե չեմ սխալվում։ Այո, ճիշտ է։ Դե ով գիտի, ցանկացած մրցանակների հիմքում էլ քաղաքականություն կարելի է դիտարկել, նույն Նոբելյան մրցանակի տրամադրումը ոնց որ Միացյալ Նահանգների նախագահն է անընդհատ քաղաքական հայտարարությունների եւ ռազմավարությունների հիմքում շեշտում, սա էլ կարող է լինել, բայց ինչ վերաբերվում է այդ խաղաղության համաձայնագրին, դա նախաստորագրված միջանկյալ փաստաթուղթ է, որևէ միջազգային արժեք ներկայացնող պայմանագիր չէ եւ այդ նախաստորագրված փաստաթղթից հետո Իլհամ Ալիևը չի խորշել եւ ասել է այս աշխարհում ուժի հնարավորությունը գերակայում է իրավունքի իմպերատիվին, կարեւորությանը, այսինքն էական չէ, որ դու արդարացի լինես, էական է դու ուժեղ լինես։ Եթե Ադրբեջանի նախագահը այս սկզբունքով է առաջնորդվում, նշանակում է ամեն ինչ չի միանշանակ։ Հիմա դե մահմեդական սոլիդարության համատեքստում կարող են նմանատիպ մրցանակներ տրվել, որովհետև դրա հիմքը դեռևս չկա։ Ինչ կամուրջի մասին է խոսքը գնում։ Կամուրջը, ես որպես իմ առաջի կրթությամբ նաև ճարտարապետ ասեմ, բացի նախագիծը, պրոյեկտը, պետք է մարմնացում ունենա, որ դու ասես կամուրջ կա։ Կամուրջի պրոյեկտը դեռևս կամուրջի վկայության մասին չի խոսում։ Այսինքն այդ նախագիծը, խաղաղության փաստաթղթի միջանկյալ փաստաթուղթը, որը վավերացված է, դա պրոյեկտի մասին է։ Կամուրջը հələ չկա։ Ես հարցը ձևակերպեցի, ինչու իրենք մտահոգություն չունեն, որ այդ խաղաղության համաձայնագիրը կարող է չստորագրվել։ Ուրեմն նշանակում է իրենք մտահոգություն ունեն եւ դրանով պայմանավորված շնորհում են ու այդպիսով փորձում են կառավարելի պահել այն իրավիճակը, որ այս պահին կա եւ մենք կոչում ենք խաղաղություն։ Ես իմ տեսակետը այդ մասով ասացի, քանի որ իրականությունը չենք կարող իմանալ, ասացի գուցե մահմեդական սոլիդարություն է։ Ով գիտի։ Այսինքն մենք այդ ներքին խոհանոցից տեղեկատվություն չենք կարող ունենալ եւ չենք կարող գուշակություն անել, հետեւաբար կարծում եմ եւ մահմեդական սոլիդարության համատեքստում կարող է լինել, ժողովրդի լեզվով ասած, այն թանկարժեք կուտ կոչեցյալը, որ լցնում են sense գետնին, տարբեր տեսակի արարածներ, որոնք հավից չեն տարբերվում, որ այդ խայծը կուլ տան։ Սա է, որովհետեւ գետնի վրա խաղաղությունը պետք է ունենա իրավաքաղաքական հենք, որը կպաշտպանվի նաև նյութական եւ ինտելեկտուալ հնարավորություններով։ Ինտելեկտուալ հնարավորությունը ռազմավարություններն են, նյութականն էլ քո պոտենցիալը, տնտեսությունը եւ զինված ուժերի կացությունը։ Եթե դու այդ երկու հանգամանքում բաց ես տեսնում, ստացվում է, որ այս մոտեցումը գուցե եւ մահմեդական սոլիդարություն է, ով գիտի։ Իսկ ընդհանուր տպավորություն չունեք, որ այո, շարունակում են միջազգային դերակատարները հետևել հայ-ադրբեջանական հարաբերությունների կարգավորման ընթացքին, այդ խաղաղությունը կառավարելի դարձնելու process-ին։ Բայց ապագայի վրա երաշխիք ունեն։ Որովհետև մենք հիմա ունենք նաև այդ հրավերը խաղաղության խորհրդին միանալու, ասում են Թրամփը պատահական չի, որ համ Ադրբեջանի ղեկավարին է կանչում, համ Հայաստանի ղեկավարին է կանչում։ Ով է նախաձեռնողը այդ միջոցառմանը։ ԱՄՆ նախագահը։ ԱՄՆ նախագահի վերջին հայտարարությունները Գրենլանդիայի, Կանադայի նկատմամբ չեք լսել։ Լսել ենք եւ դրանք խաղաղության ծիրում ամենևին էլ չեն։ Ամենևին էլ չեն, ու երբ որ Եվրոպայի առաջնորդները նրան պնդում են, ասում են, որ մոտեցի
կառուցողական հուն, ասես դուք ինձ խաղաղության Նոբելյան մրցանակ չեք տվել, հետեւաբար Միացյալ Նահանգները կդիտարկի նաև խաղաղությունից դուրս այլ մոտեցումներ էլ իր շահերով պայմանավորված։ Աննման արտահայտություններ անող առաջնորդը նախաձեռնել է խաղաղության ֆորում։ Այլաբանորեն ասեմ, դուք պատկերացրեք, ասենք, եթե գայլերը նախաձեռնեն գառների իրավունքի պաշտպանության ֆորում։ Գիտեք, քաղաքականությունը հնարավորինի արվեստն է, եւ ցանկացած իրադարձությունից անդին շատ կարևոր է նայել ենթատեքստը, նույն պլատոնյան սկզբունքով։ Մենք բոլորս պատկերացրեք մանավանդ այն քաղաքացիները, որոնք ոչ հատուկ տեղեկատվության են տիրապետում, բայց ուզում են հասկանալ իրավիճակին։ Մենք բոլորս քարանձավում կապված արարածների ենք նման, մարդկանց ենք նման։ Արտաքին աշխարհից պատկերացումներ ենք կարողանում կազմել արտաքին աշխարհում շողքերի դասավորվածքով։ Հիմա այդ շողքերը մեզ ուրիշ բան են ասում, բայց անում են ուրիշ բան։ Նշանակում է մենք ոչ թե ասածին պետք է նայենք, այլ գործերին պետք է նայենք։ Հիմա երբ որ մի իրավիճակում, երբ որ միջազգային կարգը չի գործում, այսինքն այն հիմնարար սկզբունքները, որը ՄԱԿ-ի ստեղծման առավելության են եղել, տարածքային ամբողջականություն եւ ազգերի ինքնորոշում, չի գործում ամենաբարձր տերությունների մակարդակով, այդ միջազգային կարգը պաշտպանող տերությունների մակարդակով։ Դուք ոնց եք ապավինում թղթերին, ոնց եք ապավինում խոսքերին, եթե պետք է հասկանաք, որ գործերի աշխարհում ենք ապրում եւ քո իրավունքների համար դու պետք է հնարավորություն ունենաս պաշտպանության ելնելու։ Այսինքն քո գլխավոր առհավատչան գոյություն ունենալու եւ քո իրավունքները պաշտպանելու քո գործն է լինելու։ Պատահական չի, որ շնորհապետական կուսակցությունը իր համար կարգախոս է ընտրել, գործը ծնում է ուժ, ուժը իրավունք։ Այդ ուժը ծնում է իրավունքը Նժդեհյան սկզբունքը, որ Նժդեհով հայ ժողովուրդը անդադ քարոզում է։ Իրականում ժամանակին Նապոլեոն Բոնապարտն է ասել, Նապոլեոնից առաջ կամ ժամանակներում Կլաուզովիցն է ասել, նրանցից առաջ Սունցզին է ասել, դրանից առաջ շատ-շատերն են ասել, կարող ենք բավականաչափ հեռու գնալ, ընդհանուր միջև ուրարտական դարաշրջան, երբ որ մեր արքաները ասել են։ Հիմա իհարկե մոդայիկ է դարձել տարբեր տեսակի սին լքորներ հայկնահապետին կարող են ծաղրել, բայց ամեն դեպքում հայկազունիների դինաստիայից սկսած ուժը ծնում է իրավունք, բայց ինչն է քեզ ուժեղ դարձնելու, ոչ թե խոսքը, ոչ թե թուղթը, այլ գործն է ծնում ուժ։ Մենք տեսել ենք գործ, արված գործ։ Ինչու չենք տեսել, պարոն Սիմոնյան։ Հիմա մենք ունենք թրիփի վերաբերյալ վերջին հայտարարությունը, կարելի է անվանել լրացված հայտարարություն, որտեղ հստակեցվել են որոշ մանրամասներ կամ համաձայնությունները հստակեցվել են, արդեն հայտնի է, որ այդ ընկերությունը ստեղծվելու է 74-26% հարաբերակցությամբ, բաժնեմասերի 49 տարով, եթե չեմ սխալվում։ Ում անունով է այդ նախագիծը։ Թրամփի։ Թրամփը, եթե չեմ սխալվում, 80 տարեկան է, հեսա շուտով դառնալու։ Հա, բայց նույն թերահավատություն ունեիք, երբ որ Հայաստանը ԱՄՆ-ի հետ ռազմավարական գործընկերություններ հաստատում եւ ասում էին։ Ում հետ է հաստատել, մենք ում հետ ենք Բայդենի վարչակազմի հետ, երբ որ հաստատում էին կամ դրա մասին հայտարարվեց, ասում էին երաշխիք չունենք, որ Թրամփի օրոք այդ ամենին ընթացք կգրի։ Երաշխիք հիմա էլ չունենք, որովհետև Միացյալ Նահանգների սահմանադրությունը ով ընթերցել է, գիտի, Միացյալ Նահանգների հետ ռազմավարական համագործակցությունները վավերացում են ոչ թե նախագահների հետ, այլ կոնգրեսի։ Կոնգրեսի հետ է վավերացված դա, ոչ։ 40 տարի կառավարման սկզբունքներով դու պայմանագիր ես վավերացրել, անունը կրում է մի նախագահի, որը 20 տարի եթե ապրի, ռեկորդ սահմանած կլինի։ Մարդը, ասենք 100 տարի չի կարող ապրի։ Հիմա իր անունը այստեղ էական է, պարոն Սիմոնյան։ Իհարկե, Թրամփը գնաց, մի տարի հետո ենթադրենք իմպիչմենտի ենթարկեցին, էլի անցած անգամ հիշում եք, որ ընտրությունների ժամանակ Թրամփը պարտվել էր, կոնգրեսը գրավեցին տարբեր անհատներ, անգամ մեկը կար կովի շորեր էր հագել։ Մտան կոնգրես, հետո ձերբակալություններ եւ այլն։ Դուք պատկերացնում եք, ենթադրենք մի տարի հետո իմպիչմենտի հարց բարձրանա, այնտեղ կարող քաղաքացիական սկսվի։ Իրար վրա կրակեն, մանավանդ այդ լարվածության հոտը զգացվում է։ Բա դու նախագիծ ես վավերացրել նախագահի անունով, որը նման քաղաքականություն է անում, որը հյուսիսատլանտյան դաշինքն է քշերում, ըստ էության համագործակցության եզրը եւ ձեռքսեղմումներ է անում անձանց հետ, ովքեր որ իրենց հարևան պետությունների միջազգայինորեն ճանաչված պետությունների տարածքային ամբողջականությունը չեն հարգում եւ կանգնում իլուր աշխարհի ասում է դե
200-300 տարի առաջ նավերով չեք եկել Գրենլանդիա, հիմա էլ մենք նավերով գալիս ենք էլի։ Այսինքն ի՞նչ է նշանակում։ Կարող է վաղը միսոլին ասեն դե 10000 տարի առաջ ոտով չեք եկել հայկական լեռնաշխարհ։ Հիմա էլ ենք մենք ոտով գալի։ Պարոն Սիմոնյան, լավ, այսպես ձևակերպեմ հարցս։ Եթե համեմատենք օրինակ 3 արտգործնախարար Արարատ Միրզոյանը հենց այդ բաժնեմասերի հետ կապված շատ կարևոր հայտարարություն արեց։ Հիմա եթե մենք համեմատենք, որ կարող էինք նմանատիպ գործակցություն ունենալ Ռուսաստանի հետ, մենք ունեինք նոյեմբերի 9-ով ունեինք, որ այդ ճանապարհի վերահսկողությունը պետք է իրականացնեն ռուսական ուժերը։ Հիմա համեմատության մեջ երբ որ դնում ենք, մենք կարող ենք ասել, որ համեմատության մեջ գոնե մենք մի քիչ լավ պայմաններով ենք Էլիզա ջան, համաձայնության եւ ձեր ասածը, հայտարարության եկել։ որպեսզի այլաբանորեն պատկերացնենք, մարդիկ հասկանան, հետեւյալն է։ Մենք ունենք ինքնիշխանություն, որը պետք է ասես թենես մեկը գրավի։ Ավելի լավ չի սրանք գրավեն, ոչ Չէ, ժամանակին մենք մեր կարևոր ռեսուրսները 100% բաժնեմասերով նվիրել ենք Ռուսաստանին։ Հիմա իրավիճակը փոխել։ Նվիրողը նվիրելա, որը պատասխան պետք է տա, հայ ժողովուրդը չի նվիրել եւ հայկական պետականությունը չի նվիրել։ Նվիրողը նվիրելա, պետք է պատասխան տա, ինչի է այդպես արել։ Հիմա ձեր ասածը հետեւյալն է, մենք ունենք Հայաստանի Հանրապետություն, որ պետք է զավթեն։ Ավելի լավ չի սրանք զավթեն։ Եթե զավթելու մասին է խոսքը, այո, ավելի լավ է սրանք զավթեն, որտեղ սրանք գոնե զավթելուց հետո երբ որ դուրս են գալիս, ինչ որ մի բան թողնում են։ Իմ ասածը ուրիշ բանի մասին է, իմ ասածը նրա մասին է, որ պետք չի թույլ տալ, որ որևէ մեկը զավթի։ Գործընկերության սկզբունք եկեք կիրառենք, եղբայր։ Ձեր ասածը ասում է պետություն ունենք, դրել ենք աճուրդի։ Հիմա զավթողներ կան։ Չենք դրել աճուրդի, պարտված ենք այս պահին կարողությունները չի ներում ավելի մեծ մասնաբաժին պահանջելու դրա համար է։ Դուք ընկել եք իշխանական Ես նարատիվի փորձում եմ մեջ։ հակադարձել, ես չեմ, սա իմ պնդումները չեն Չենք պարտվել։ Որտեղ ենք պարտվել։ Չենք պարտվել։ Ինչն Մենք ենք Արցախ ենք պարտվել։ կորցրել եւ գրել ենք Արցախը մարդկային պարտությունով չեք կորցրել, դիվանագիտական ճանապարհով հանձնել են Արցախը։ Հիշեցնեմ եւ թարմացնեմ մարդկանց հիշողությունը։ 2020 թվականի սեպտեմբերի 27-ին, երբ որ պատերազմը սկսվեց, 27-ին ես զինկոմիսարիատում էի կամավորագրվելու, ասեղ գցելու տեղ չկար, ժողովուրդը դուրս էր եկել պայքարի։ Ադրբեջանցիների զավթած տարածքը ջերականի Ջաբրայելի հատվածում 20 կիլոմետր էր ընդամենը 20 կիլոմետր։ Ոնց եկան հասան Շուշի։ Նրանք զինված ուժերով չեն եկել Շուշի։ Ոնց են բերել հասցրել, ինչ մեքենանորով են բերել հասցրել։ Եվ 2023 թվականին, երբ որ Արցախի նկատմամբ ագրեսիան սկսվեց, պաշտպանության բանակը սկսեց կռվել։ Ինչ տեղի ունեցավ, ոնց սարքեցին այնց, որ Արցախի ժողովուրդը թողեց դուրս եկավ դասալիկ ընդեղի ղեկավարությունով հանդերձ։ Գնացին հանձնվեցին այդ դասալիկները։ Մենք չենք պարտվել, Արցախը Կարսի նման հանձնվել է։ Որ պատերազմում եք դուք պարտվել։ Վերջի պատերազմը, որը որ եղել է պետական մասշտաբով, որ ամբողջ երկիրը լծվի պատերազմի մեջ, եղել է Սարդարապատում, այդտեղ մենք հաղթել ենք։ Այդտեղ մենք հաղթել ենք։ Հիմա ոչ մի պատերազմ չի եղել, երբ որ ամբողջ հայ ժողովուրդը պետական մասշտաբով լծվի պատերազմական գործողությունների մեջ։ Այն ինչ որ տեղի է ունեցել, ուղղակի սկուտեղի վրա հանձնելու ակտ է եղել։ Դուք չեք պարտվել, որևէ մեկը թող պարտություն ձեր պարանոցին չփաթաթի, եւ չկատարված գործը թող չասեն, դե Ժորժ ջան, մեկը պիտի մեր զավթեին։ Ավելի լավ է Մոնղոլի այտոսկրերով Պուտինը գազավթի, թե դեղին մազերով Թրամփը կարմիր փողկապով։ Միանշանակ եթե զավթելու մասին է խոսքը գնում, ավելի լավ է Թրամփը գավ զավթի, որտեղ նրանց զավթելուց հետո նրանք հերիք չի դուրս են գալիս, հələ մի բան էլ թողնում են, բայց իմ ասածը ուրիշ բանի մեջ է, չի թույլ տաս, որ ինչ որ մեկը քեզ զավթի։ Դե եկեք հիմա գնահատենք մեր այդ ներուժը, պարոն Սիմոնյան։ 7 տարի անցել է։ 7 տարվա ընթացքում ինչ ես արել։ Ստալինը 5 տարվա ընթացքում ամբողջ այդ 27 միլիոն քառակուսի կիլոմետր տարածության տնտեսությունը ոտի հանեց։ 7 տարվա ընթացքում բացի բամբասանքից ու աղոթելուց ուրիշ բան արել ես, հեսա կասեն պինականներ ա մտել Հայաստան։ Բրավո։ Սեզարները ուր են։ Ենթակառուցվածքները տուր են, էշելոնացված պաշտպանական գծերը տուր են, մոբ ռեզերվի կառավարման հանգամանքը ուր է։ Թոշակառուների գումարները ինչի չեն բարձրանում, աղբահանության ռազմավարությունը ինչի չես փոխել, ճանապարհները տնչի ամեն անգամ սարքելուց հետո ձմեռվանից հետո գարունը բացումա վիհեր են գոյանում, դրամը ինչի է արժե զրկվում,
Դրամ դոլար հարաբերակցությունը ինչի է մնացել նույնը։ Այն պարագայում, երբ որ դրամի գնողունակությունը իջել է։ Թափառող շներ, մարդկանց սոցիալական կարգավիճակ, ենթակառուցվածքների իրավիճակ, զինված ուժերի կացություն։ Ու դուք ասում եք մեր պոտենցիալը, այդ 10 տարի էլ կարող է այդպես ողբանք մեր պոտենցիալը, եթե գործ չի արվելու։ Իմ ասածը ուրիշ բանի մասին, ինչի չեք աշխատել։ Եվ ինչի եք Հայաստանի Հանրապետության ազգային շահերի դեմ գնացող քաղաքականություն իրականացնում։ Ինչի չեք աշխատել, որտեղ տգետներով հասել եք վերև։ Կարևոր առանցքային պաշտոնները տվել եք ձեր նման տգետներին, որ ձախողեք եւ տապալեք երկրի ռեհաբիլիտացիոն հանգամանքը։ Մոտավորապես 8-ից 10 հազարի հասնող պետական կառավարման համակարգի քաղծառայողների բանկա։ Սուրճ խմողների դասակարգ են, եզակիները կան, որ աշխատում են, այդ եզակիների վրա ամբողջ նախարարությունը ընկած է ուղղակի։ Այդ մարդկանց հնարավորությունն էլ բարձր պետքա սահմանափակ լինի, չէ՞։ Հիմա ձեր հարցը տեղավորվում է նրա մեջ։ Ունեք երկիր, որտեղ ապիկարները 30 տարի գործ չեն արել, թույլ ենք, խեղճ ենք, մեկը պիտի զավթի։ Լավ չի սրանք զավթեն։ Այդ կտրվածքով այո։ Չի, հիմա հերոստատիտողները, պարոն Սիմոնյան, ինձ կմեղադրեք, ձեզ չեմ ասում։ Իմ տեսակետը չի, ես տալիս եմ մեկնաբանությունը իրավիճակի, ասում են Ռուսաստանը այսպես ամբողջական ներմեցնում, ԱՄՆ-ն համաձայնել է 26%։ Սիրելի ունկնդիրներին ասեմ, որ իմ այս պոլեմիկան Էլիզայի հետ չի։ Էլիզան հնչեցնում է այդ տարածված աղտեղությունը։ Հիմա այդ աղտեղությունը, որ ես քննադատում եմ, հետեւյալի մասին է, որ ասում են ժողովուրդ ջան, 91 թվականից երբ որ դուք բերեցիք Լևոն Տեր-Պետրոսյանին, որը հաղթած պարագայում կապիտալիզացնում էր պարտություն, հետո բերեց Սերժ Սարգսյանին ու Ռոբերտ Քոչարյանին գցեց ձեր ջանին, ու դուք չկարողացաք ազատվեք Ռոբերտ Քոչարյանից ու Սերժ Սարգսյանից, հետո հայտնվեց ինչ-որ մի հատ Նիկոլ Փաշինյան, որ եկավ ասեց Ժորժ ջան, այդ ազատությունը ձեզ տալիս եմ, հավատացինք, գնացինք, խաբվեցինք, ընկանք կակիստոկրատիայի ձեռգերի, գործ չարվեց 91 թվականից մինչև այսօր, ասում են դե Ժորժ ջան, դուք թույլ եք, անգ եք, տնանկ եք, ինվալիդ եք, լալոշ եք, թելոշ եք, վատն եք, թույլ եք, խեղճ եք, տգետ եք, ապուշ եք, թրքասեր եք եւ այլն, ինչքան վատ արատ կա, անբարոյական եւ այլն, ասում են ենթադրենք, ու հիմա մեկը պիտի ձեզ զավթի։ Համար 1, ով է ուզում դառնալ միլիոնատեր խաղի նման, պետք է ձեզ զավթի թուրքը, պետք է ձեզ զավթի թուրքը, ռուսը, պետք է դե նույնն են թուրք-ռուս։ Հա, իրական։ Պետք է ձեզ զավթի պարսիկը, պետք է ձեզ զավթի ամերիկան։ Ավելի լավ չի զավթի ամերիկան։ Սրա աբսուրդը հասկանում եք դուք։ Մա Գուրգեն Սիմոնյան քաղաքական գործիչ է, ասում եմ մենք չպետք է զավթվենք, եղբայր։ Մենք պետք է համագործակցության հնարավորություններ ձևավորենք, այո, նաև Միացյալ Նահանգների հետ, Արևմուտքի հետ, Ֆրանսիայի հետ, եւ այլն։ Այն թշնամական ուղղություններն, որոնք որ ձեզ ուզում են զավթեն, ձեր ինքնիշխանության դեմ անընդհատ հոխորտում են, այն ժամանակ, երբ որ Գուրգեն Սիմոնյանը առաջիններից մեկն էր, եթե ոչ առաջինը, Հայաստանի Հանրապետության հանրայինի եթերում արտահայտեց, որ մենք հապկից պետքա դուրս գանք, այդ ժամանակ շատ-շատերը վախվորած էին խոսում այդ ուղղությամբ։ Թող ականջներին օղան են, տեսանյութը կա Աննայի եթերում։ Ինքն էլ ինձ ասեց չեք վախենում նման հայտարարություններ եք անում, ասեցի ոչ, վախենում եմ չնայած, բայց փաստը մնում է փաստ։ Դա եթե չեմ սխալվում կամ 22 թվականի նոյեմբերն էր կամ դեկտեմբերը։ Սեպտեմբերյան այդ ահաբեկչական գործողություններից հետո, երբ որ Նենսի Փելոսին եկավ եւ գնաց։ Հիմա հապկից դուրս արի, եղբայր ջան, ազատի քեզ կապանքներից։ Փոխշահավետության հիմքի վրա հարաբերություններ ծավալի Միացյալ Նահանգների հետ, իսկ փոխշահավետության հիմքը կլինի, երբ որ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովը Միացյալ Նահանգների կոնգրեսի հետ կսկսի հարաբերություններ հաստատել, ոչ թե վարչապետ նախագահ մակարդակում։ Միջազգային հարաբերություններում երկու աքսիոմա կա։ Այն ժամանակներում, երբ որ պետք է հապաղել, պետք է հապաղել։ Այն ժամանակներում, երբ որ պետք է շտապել, պետք է շտապել։ Եթե դու հապաղելու ժամանակներում շտապում ես, փորձանք ես բերում քեզ վրա։ Եթե դու շտապելու ժամանակներում հապաղում ես, կրկին փորձանք ես բերում քեզ վրա։ Հիմա այս ժամանակներում հապաղելու ժամանակն են։ Դուք ինչ եք ուզում հապճեպ իրականացնել, փաթաթել մեր պարանոցին։ Ժողովուրդ ջան, թույլ մի տվեք։ Ժողովուրդ ջան, այն զրույցը, որը որ տանում են, որ մեկը ձեզ ինչ որ մեկը պիտի զավթեր, որովհետև դուք
ոնց ասեմ, անարժան եք, ավելի բան չնայած իրեն սրանք մեզ քոսոտի տեղ են դրել, որ մենք արժանի չենք անգամ ոչ լոտ ինչ որ քոչվորների հետ ոտ մեկնելու։ Դուք թույլ եք, ձեզ մեկը պիտի զավթի։ Ավելի լավ չի սրանք զավթեն, էդ են իրանք ասում։ Հիմա ստեղ ժողովուրդը պիտի հարց տա, իսկ ինչի ենք մենք թույլ, եղբայր։ Դեբիլ ենք, անգ ենք, տլանգ ենք, անբարոյական ենք, հիվանդ ենք, քոսոտ ենք, ինչ ենք թույլ։ Ինչի ենք թույլ։ Ինչի չես աշխատել։ Փող ես վերցրել, ինքդ քեզ էլ պարգևավճարներ ես տալիս, ինչի չես աշխատում։ Ինչի ենք թույլ։ 7 տարի անցել է, ինչի ենք թույլ։ Ֆելիչե ժամանակակից ատամնաբուժական կլինիկա։ Այստեղ հարմարավետությունն ու խնամքն առաջնային են։ Այստեղ կիրառվում են ատամնաբուժական ամենաժամանակակից տեխնոլոգիաներ, ճշգրիտ ախտորոշում, արդյունավետ բուժում, նուրբ փորձառություն եւ անհատական մոտեցում։ Սկսած սովորական մանրուքներից մինչև առաջադեմ ընթացակարգեր, այստեղ դուք գտնվում եք բարձր որակավորում ունեցող եւ փորձառու ատամնաբուժական մասնագետների ձեռքերում։ Մեր բարեկամական եւ հյուրընկալ անձնակազմն այստեղ է յուրաքանչյուր այցը հաճելի դարձնելու համար։ Ֆելիչե, ձեր առողջ եւ ամենաերջանիկ շպիտը սկսվում է այստեղից։ Եկեք եւ բացահայտեք նորարարության փորձագիտության եւ կարեկցանքի կատարյալ համադրությունը։ Վաճառվում է գերմանական հնաոճ դաշնամուր 1892 թվականի արտադրության ֆոն Մուրբախ։ Գտնվում է գերազանց վիճակում։ Կինը 15000 ԱՄՆ դոլար։ Հեռախոսահամար 094 115 310։ Երևան փոստը Գրանադայի ուզում տեղեկացնում է։ Դրամական փոխանցումներ 1%-ով։ Օդանավով 1 փաունդը 2.99։ Նավով ուղարկեք 1 արկղ, երկրորդ արկղը անվճար։ Ավտոմեքենաների փոխադրում անհավատալի արժեքներով։ Ինչպես նաև կահույք եւ մեծ չափի բեռների փոխադրում։ Jackpot հագուստի խանութը երկրորդ մասնաճյուղն է բացել Գլենդելի սրտում, որտեղ կարող եք ձեռք բերել եվրոպական եւ ամերիկյան ընտիր հագուստեղեն, կոշկեղեն, աքսեսուարներ, պայուսակներ ամենահարմար արժեքներով։ Նաև կարող եք ցանկացած ապրանք պատվիրել եւ ձեռք բերել կարճ ժամանակում։ Jackpot-ի Գլենդելի հասցեն է 1135 North Pacific Avenue, հեռախոս 818 813 2252։ Jackpot հագուստի լավագույն կենտրոնը Գլենդելում։ 60-ից ավելի ճանաչված եվրոպական բրենդների ինքնատիպ, չկրկնվող եւ մատչելի ընտրանին Fortuna Home and Country House խանութ սրահում։ Նորավոճ սպասք եւ կահույք հորեկա բնագավառի համար, տեքստիլ տնտեսական ապրանքներ, ամեն ինչ գեղեցիկ կյանքի համար։ Արարատ ռեստորան, ընտանեկան եւ ընկերական ժամանցի լավագույն հասցե, սիրված արտիստներ, հյուրընկալ մթնոլորտ, հարուստ ճաշացան, անմահական խորտիկներ, Արարատ ռեստորան, հասցեն անփոփոխ, սիրով սպասում ենք ձեզ։ Լավագույն պաղպաղակ, բնական, համեղ եւ մատչելի գներով պաղպաղակը կարող եք ձեռք բերել բոլոր հայկական խանութներում։ Պահանջեք հայկական պաղպաղակ, Թամարա պաղպաղակ։ Տպագրեք ձեր գիրքը նոյան տապան տպագրատանը, ինչպես նաև թերթեր, ամսագրեր, բուկլետներ եւ այլն։ Հասցեն քաղաք Երևան, Իսահակյան 28 առաջին հարկ։ Հիմա հասցված վնասները, թե նախկին իշխանությունների, թե նաև Նիկոլ Փաշինյանի իշխանության հասցրած վնասները, դրանք շրջելի են, դրանք վերականգնվող են, եթե պատկերացնենք, որ ընտրություններում հաղթում է այլընտրանքային ուժ, իդեմս ձեզ պատկերացնենք, դրանք այդ հասցված վնասները, դրանք կարճ ժամանակում հնարավոր է այնպես շտկել, այնպես ուղղել, որ ձեր ասած այդ մեր պետության շահերից չբխող պայմաններով չհամագործակցենք։ Էլիզա ջան, եթե հնարավոր է 0-ի վրա մարդը հաջողակ բիզնես ստեղծի, այդ բիզնեսը դառնա տրանսազգային կորպորացիա, ինչի հնարավոր չի պետությունը, որը հարաբերական ներուժ ունի, ոտքի կանգնացնել, ինչի հնարավոր չի։ Ես այդ հարցն եմ միշտ տալիս։ Եթե ինչ-որ մեկը էմիգրանտների ընտանիքից կարողանում է տրանսազգային, անդրազգային կորպորացիա հիմնի ինտելեկտուալ կապիտալ, նշանակում է ուղեղի վրա չէ հիմնված։ Իլոն Մասկին վերցրեք։
դարձել է Միացյալ Նահանգների ամենահարուստ անձնավորությունը իր ուժերով, միայնակ, իր կյանքի ընթացքում 20 տարվա ընթացքում ենթադրենք, օգտագործելով իր ինտելեկտուալ կապիտալը։ Ինչի հնարավոր չի մի պետություն, որ ունի այսքան տաղանդավոր զավակներ, ունի ֆիզիկա-աշխարհագրական տարածք, ունի արդյունաբերական հենք, ունի հանքեր, ունի աշխարհի մակարդակով ծանրակշիռ հանքարդյունաբերություն, ունի ինտելեկտուալ կապիտալ, տեղակայված է մի հոյակերտ տարածաշրջանում, հնարավորությունների տարածաշրջանում, խիզախների հայրենիք է։ Ինչի հնարավոր չի, ստեղից հարցը աներկբայորեն մեկն է, չէ, որ վերևում պետքա նշանակվի մեկը, ով որ գործի սպեկտրը հասկանում է, պետական կառավարման ապարատի կառուցվածքը փոխում է եւ ներգրավում է մերիտոկրատներին, շնորհապետներին, արժանավորներին։ Հետևաբար այս արժանավորները գալիս են, հերիք չի, որ հորիզոնական եւ աստիճանակարգային փոխադարձ կապը ձևավորված է, խնդրադրումը այդ վերին օղակում նշանակված հասկացողի կողմից կա եւ օժանդակվում է ամեն կերպ, ծառայացնում են իրենց գիտելիքները իրենց ժողովրդին։ Հրաշալի նկարագրություն է, պարոն Սիմոնյան, բայց դուք հաշվի չեք առնում արտաքին մարտահրավերները, արտաքին ռիսկերը, դուք հաշվի չեք առնում, որ Ռուսաստանին ամեն դեպքում ձեռնտու չէ անկախ Հայաստան, հզոր Հայաստան եւ նա արդեն իսկ սկսել է գործադրել միջոցներ, որպեսզի խափանի այստեղ հնարավոր զարգացումը, համագործակցությունը, տարածաշրջանի բացումը։ Այսինքն մենք խաղաղություն չունենք հիմա։ Ունենք խաղաղություն, բայց Նիկոլ Փաշինյանն ասում արդեն խաղաղություն է։ Եթե խաղաղություն ունենք, ուրեմն արտաքին ագրեսիա չկա։ Եթե Ռուսաստանից պետք է արտաքին ագրեսիա լինի, Ռուսաստանը ինչ որ մեկի վրայով չի ցածկելու, չէ՞, գա մեր վրա ագրեսիա կիրառի։ Ում պետք է զավթի առաջինը, որ գա մեզ զավթի։ Մենք ընդհանուր տարածք ունենք Ռուսաստանի հետ։ Նշանակում է կամ վրացիներին պետք է զավթի, կամ ադրբեջանցիներին պետք է զավթի։ Ադրբեջանցիներին չի կարող զավթել, որտեվ Թուրքիայի հետ խնդիրներ կունենա, վրացիներին չի կարող զավթել, որտեվ առհասարակ նախնդեղի կառավարությունը պրոռուսական քաղաքականություն է վարում եւ նրա զավթելը անիմաստ կլինի, իսկ Վրաստանը չի կարող թույլ տալ զորքերի տարանցում իր տարածքով։ Նշանակում է հերրահար պետք է մեզ ոչնչացնի, չէ՞։ Չէ, նաեւ նշանակում է, որ կարող է հատուկ գործողություն իրականացնել, ինչպես օրինակ Վայ քորանամ ես։ Ուրեմն հայ ժողովուրդը պետական այրերի ֆիզիկական ոչնչացում, ներսում ահաբեկչական գործողություններ։ Էդ էլ եմ ես առաջիններից մեկը ասել։ Պետական այրերի ֆիզիկական ոչնչացումը շատ արդյունավետ կարելի է կասեցնել մեր միջազգային գործընկերների միջոցով, բա մի 6-ի ղեկավարության հետ վարչապետ Փաշինյանը, որը անդադ հանդիպում է, կամ ասենք արևմուտքի հետ կապեր է զարգացնում, ինչ է կարծում այդ հատուկ տեղեկատվությամբ նրան չեն կիսվի, իհարկե կկիսվեն, եթե նա շահեկան ֆիգուր է, հենց արևմտյան համագործակցության համատեքստում, նրա անվտանգությունը միայն Հայաստանի Հանրապետության հատուկ ծառայությունները չեն հոգա, այլ նաև գործընկեր պետությունների հատուկ ծառայությունները կհոգան։ 1, երկրորդն էլ հարցի բարոյական մասին եկեք անդրադառնանք։ Պետական ոչ մի պետական այր իր կյանքը պետք է չգերադասի սահմանում կանգնած զինվորի կյանքից։ Եթե երեխեն գնացել է այնտեղ, այդ դիրքն է իր կյանքով պահում, դու էլ քո խրամատը պահի կյանքով։ Դասալիկ Արայիկ Հարությունյաններ մի եղեք։ Դուք էլ այդտեղ պահեք ձեր կյանքի գնով։ Եթե չեք կարողանում, պետք է գան այնց մարդիկ, ովքեր որ պետք է պահեն այդ խրամատը իրենց կյանքի գնով։ Ամեն ինչ էլ կարա լինի, չէ՞։ Ֆիդել Կաստրոյի նկատմամբ 27 ահաբեկչություն ա եղել։ Ադոլֆ Հիտլերի նկատմամբ եղել է, Ստալինի նկատմամբ եղել է, Միացյալ Նահանգների նախագահների նկատմամբ եղել են, Միացյալ Նահանգների նախագահներ են սպանվել, Աբրահամ Լինկոլնը քաղաքացիական պատերազմում հաղթած, Ջոն Կենեդին։ Բա դուք ինչի վերին արտիոցորեն պետքա լինեք, որ ձեր կյանքի, ձեր մաշկի համար դողալով երկիր վարի տակ։ Վախենում ես գնա եղբայր։ Գնա, պետությունը քո անվտանգությունը կհոգա։ Մենք կպաշտպանենք քեզ, քո մաշկի վրա մի հատ բիծ չի լինի։ Գնա, այնտեղ վախեցի, որ վնաս չտաս ամբողջ պետությանը։ Ձեր տուն գնա վախեցի, քեզ էլ պաշտպանենք։ Մենք չենք վախենում, որովհետև ի տարբերություն ձեզ մենք հասկանում ենք, որ մեր կյանքը ոչինչով առավել չի սահմանին կանգնած զինվորի կյանքից։ Ոնց նա ռիսկի դիմում, դու էլ ռիսկի դիմի։ Դա էլ հաջորդ սկզբունքը։ Երկրորդն էլ Ռուսաստանից վտանգ ես ակնկալում, ռուսական ներկայացվածությունը ինչի չես չեզոքացնում, հարգելիս։ Ռուսական լրտեսական խմբավորումների վխտալը Հայաստանում ինչի չես չեզոքացնում։
102-րդ ռազմաբազան չի աստեղ հələ միջև հիմա։ Մուլտիպլեքսում ինչի նրանք կան։ Այդ Գորչակով ֆոնդերից բռնած միջև բոլոր տեսակի ֆոնդերը, որոնք որ վխտում են ուղակի ինչի միջև այսօր կան։ Մոլդովայի չափել չկաս։ ԱՊՀ-ից է իդե պատրաստվում դուրս գալ գործընթացը նախաձեռնել։ Դրանց չափել չկաս։ Բայց գործ արեք։ Գործը ծնում է ուժը իրավունք։ Շնորհապետական կուսակցությունը երբ որ հաղթի ժողովրդի կամոք եւ Աստծո հաջողությամբ մենք ասելու ենք չեք ասել խաղաղությունա, հարգելիներս, խաղաղությունա, հարց չկա, բայց մենք էլ ունենք շահեր ու իրավունքներ։ Եթե մեր շահերն ու իրավունքները դուք նկատի ունենալով համարում եք որ խաղաղություն չի, ուրեմն հարգելի գործընկերներ, դուք անկեղծ չեք առնվազն, ուրեմն դուք նշանակում ոչ թե խաղաղության եք գնում, այլ Հայաստանի Հանրապետության թմրեցման քաղաքականություն եք իրականացնում, որ հետո զավթեք։ Մենք չենք ուզում զավթված լինել։ Դրա համար մենք ուժեղացնում ենք մեր զինված ուժերը, մենք հզորացնում ենք մեր տնտեսությունը, մենք գրագիտացնում ենք եւ հզորացնում ենք մեր քաղաքացիներին, շատացնում ենք Հայաստանը, դարձնում ենք համահայկական Հայաստան, Սփյուռքի հետ համահայկական Հայաստան։ Սփյուռքի մեր քաղաքացիները պետք է կարողանան նաեւ անձնագրերի հարցը ջուրին լուծել, դառնալ Հայաստանի Հանրապետության քաղաքացի եւ Հայաստանի Հանրապետությունում ունենալու, ապրելու եւ ակտիվ քաղաքացիական գործունեություն ծավալելու լիարժեք իրավունքներ պետք է ունենան։ Դուք տեսեք ինչքան ներուժ կբացվի, ինչքան ներուժ կգա Հայաստանի Հանրապետություն։ Ի վերջո պետք է գիտակցենք մի բան, որ ճանապարհը բացահայտվում է ընթացողի ոտքի քայլերի տակ։ Եթե դու չքայլես այդ ճանապարհով, դու չես բացահայտի այդ ճանապարհը։ Իսկ մեր ճանապարհը շատ երկար է, որ այսօր ինչ որ մեկը ուզենա ավարտին հասցնել։ Պարոն Սիմոնյան, դուք ասացիք, եթե Ռուսաստանից վտանգ են տեսնում, ինչու օրինակ ռազմաբազան դեռ գտնվում է իր տեղում, ինչու քարոզչական այդ լրատվամիջոցները փակված չեն, եթերազրկված չեն։ Սա նշանակում է, որ այդ սպառնալիքները դրանք կուրճացված են, դրանք իրականում գոյություն չունեն, ձեր դիտարկում անձնական։ Չէ, կան իրականում այդ սպառնալիքները։ Ես հարց եմ տալիս, ինչու են հələ տեղ։ Իսկ լավ, եթե իրենց մի կողմ թողնենք, դուք ինչ սպառնալիքներ եք տեսնում։ Շատ մեծ է, ձեր ասածը ես առաջիններից մեկն եմ եղել, պետական այրերի ոչնչացում, ահաբեկչություններ, ռեսուրսը դեռ ունեն ռուսական։ Միանշանակ ոչ միայն ունեն, այլ նաև ներկայացված են, մեր ծոծրակին շնչում են դրանք։ Թշնամուն թողել է տանդ ներս։ Իսկ պատկերացրու որ ասենք քո մետաղյա դռնով փակը լինի ու այդ թշնամին գա ուզենա ջարդի այդ դուռը, ուր մնաց որ արդեն ձեր ճաշասենյակի եւ ննջասենյակի մուտքի մոտ լինի, այսինքն մտածա տուն։ Հիմա մտելա տուն, ինչի՞ չես հանում։ Ինչի՞ չես հանում։ Հիմա փոքր քայլերը չեն անում, պարոն Սիմոնյան, ինչ եք անում։ Օրինակ տեսեք, եկեղեցու վերնախավի դեմ նախաձեռնված այդ գործընթացը տարբեր կերպ են մեկնաբանում։ Փաշինյանն ասում է կաթողիկոսի եղբայրը ծառայում է օտարերկրյա հատուկ ծառայություններին։ Եվ երբ է ծառայել օտարերկրյա հատուկ ծառայություններին։ Նախկինում եւ հիմա ըստ ԱԾ հաղորդակցության շարունակում է։ Հիմա կա փաստ միջազգային հետախուզում բան արեք։ Հայտարարեք։ Այն ինչ որ ցույց եք տվել սովետական միության նշանակությանը։ Սովետական միության ժամանակ կարար լիներ ՊԱԿ անդամ, որովհետեւ սովետական միության ժամանակ ազատ անկախ Հայաստանի Հանրապետություն չկար, կար Հայաստանի խորհրդային սոցիալիստական հանրապետություն, դա սովետների մաս էր։ Հետևաբար շատ հայեր ընդունվում էին նույն ՊԱԿ, որ ծառայեին ՀԽՍՀ-ին։ Հա հիմա բացառել, որ նրանք կարող են կապ ունենալ կամ այդ կապերը շարունակում են պահպանվել։ Եվ իմ հարցը այն մասին էր, որ եթե տեսեք այս ուղղությամբ է փորձում աշխատել, փորձում է այդ ռուսական ազդեցությունը չեզոքացնել ու ինչպիսի մեկնաբանություններ, կեղծ թեզ եք վերցրել ու ասում եք փորձում է։ Ինչն է կեղծ։ Ասում եք այդ կասկածը չկա, ես ասում եմ կասկածը կա, բայց մենք հիմք ունենք, փաստ ունենք։ Գուրգեն Սիմոնյանը կամ դուք փաստ ունեք, որ այսօր նա ծառայում է։ Ներկայացրել են, ես ասել եմ, ձևը սովորացրել եմ։ Հանրայինի եթերում այդ զազրախոսությունների փոխարեն գլխավոր դատախազը պապկայով գալիս է ու փաստը ցույց է տալիս։ Այդ դեպքում ես ասել եմ, եթե անգամ կաթողիկոսը այսօր լրտեսական գործունեություն է ծավալում, կարող եք գնալ վեհարան, ձեռքերը ոլորած այնտեղից հանել։ Բայց նրանք մեզ ինչ են ցույց տվել խորհրդային միության ժամանակ ՊԱԿ անդամի վկայական։
Այսօր ծառայումը շարունակում է ծառայել։ Դուք փաստը գիտեք, ես կարամ ենթադրեմ, որ այո, ու իմ ենթադրությունների հիմքը ոչ թե Հայաստանի Հանրապետության հատուկ ծառայություններն են եւ գլխավոր դատախազությունը, այլ Ուկրաինայի։ Հենվելով ուկրաինական հատուկ ծառայությունների վրա, այո, ամենայն հավանականությամբ այդ անձնավորությունը շարունակում է ծառայել։ Եթե շարունակում է ծառայել Ինտերպոլին Հայաստանի Հանրապետության քաղաքացիա, ինչի՞ չեք հետախուզում հայտարարում։ Ինչի՞ չեք ասում, որ նա լրտեսական գործունեությունը այսօր էլ է շարունակում։ Այնպես որ եկեք կեղծ հիպոթեզ չվերցնենք, այդ իրանց ցույց տված թղթի կտորը ՀԽՍՀ-ից սկսած, առ ոչինչ է, ու իրանց հետագա գործողությունները, որոնք որ իրանք ծավալում են, առ ոչինչ են, չեն փորձում։ Չեն փորձում։ Ուղղակի քարը նետել են ցեխաջրի մեջ, այդ ցեխաջուրը զուլալ մասել է բարձրացել։ Դա փորձել չի։ Հիմա փորձել կլիներ, եթե ռուսական ներկայացուցչությունը Հայաստանում լիներ մեկը, եւ դա լիներ միայն դեսպանատունը սահմանափակ թվականակով։ Այդ ժամանակ ես կասեի, այո, փորձում են։ Հիմա ես ոչ մի փորձ չեմ տեսնում։ Հիմա ես տեսնում եմ տվայտանքներից բացի ուրիշ ոչ մի բան չենք տեսնում։ Նաև նախընտրական արշավի Այո, սա տվայտանքն է, տվայտանքներ են, որտեղ նրանք ձախողել են հայկական պետականության պաշտպանունակությունը եւ թշնամուն են հանձնել հայկական վիճելի տարածք հանդիսացող Արցախը, որտեղ եթե Արցախը վիճելի տարածք չլիներ, Մինսկի խմբի համանախագահություն չէր լինի։ Այս մարդիկ տվայտանքների մեջ են, որտեղ իրանց տգիտությունը թույլ չի տվել ավելին տեսնելու, իսկ խելացի մարդիկ, որ գնում իրանց դուռը թակում էին, որ օգնություն տային, մերժում էին։ Մեկը ես օգնության համար առաջարկել եմ իմ օգնությունը, չեմ պահանջել ոչ պաշտոն, ոչ փող։ Չեն լսել, մերժել են։ Հետևաբար ինչ ակնկալիք ունենանք, ստիպված գիտության մարդը մտնում է քաղաքականություն, որ փոփոխություններ բերի։ Նորմալ ժողովրդական այլընտրանքը կա, որը մերժել է բոլորին, բայց մարգինալի նման չի ասում, մենք բոլորին մերժում ենք ու այսքանը։ Մենք ասում ենք նաև ինչին ենք կողմ։ Մենք ունենք քաղաքական ուժ կուսակցություն, ունենք գաղափարախոսություն, ունենք կանոնադրություն, ունենք ծրագիր, ունենք թիմ, որի դռները բաց են բոլոր պարկեշտ եւ ազատ մարդիկ կարող են գան միանալ։ Ունենք առաջնորդ։ Առաջարկում ենք ծրագիր, դուրս գալու պլան։ Թող միանան։ Իսկ հանրային ընկալման տեսակետից ինչպես է գնահատում ձեր հնարավորությունները, երբ այսպիսի հիբրիդային պատերազմ է վարվում, իշխանությունների իր հերթին իր քարոզչական այդ նարատիվներն է դնում շրջանառության մեջ։ Շատ բարձր։ Դուք կարող եք ասել մեկ ուրիշ դեպք, երբ որ մեկամյա քաղաքական ուժը Հայաստանի Հանրապետությունում 4-րդ, 5-րդ ուժի կարգավիճակա ստանձնում տարբեր սոցիոլոգիական հարցումներում, լինելով արտախորհրդարանական։ Մեկամյա։ Ընդ որում նրա առաջնորդը ձեր խոնարհծառան ես 2022 թվականից եմ արենայում, որպես մեդիա դեմք, որպես վերլուծաբան։ Հաշվեք, ինչքան է անում։ 3 տարի։ Իմ մեդիա ակտիվությունը եռամյա է, մեր քաղաքական ուժի գոյությունը մեկամյա։ Ու մենք արդեն 4-րդ, 5-րդ տեղում ենք երևացող։ Մարդիկ մեզ վստահում են եւ այդ վստահության պոտենցիալը ավելանում է։ Տարբեր սոցհարցումներով մեզ հանրապետության ընտրական իրավունք ունեցող անձանց 50-ից 60%-ը ճանաչում է։ Դուք պատկերացնում եք, երբ որ մեզ կճանաչի 90%-ը, 100%-ը ինչ տեղի կունենա։ Մենք ձեզ հաջողություն ենք մաղթում, պարոն Սիմոնյան, շնորհակալ եմ շնորհակալ եմ համար։ Մեզ դիտողներին հիշեցնեմ, որ զրուցում էի Հայաստանի Շնորհապետական Կուսակցության նախագահ, քաղաքական գիտությունների թեկնածու Գուրգեն Սիմոնյանի հետ։ Մեր ուղիղ եթերները կարող եք դիտել Patreon-ում, նաև այդ հարթակում աջակցել մեզ էկրանին երևացող QR կոդով։